Cafesjian Center-ի կենտրոնը մեծ սիրով ողջունում է ձեզ այսօր բոլորին այստեղ հատուկ միջոցառումների սրահում, որտեղ տեղի է ունենալու հերթական հանդիպումը արվեստի հետ։ Վստահ եմ, ձեզնից շատեր արդեն տեղյակ են, որ 2010 թվականի հոկտեմբերից Cafesjian Center-ի կենտրոնը մեկնարկել է հանդիպում արվեստի հետ շարքը, որի ներքո միջոցառումները տեղի ունենում յուրաքանչյուր ամսվա առաջին 5-7 օրը, եւ յուրաքանչյուր միջոցառումը նվիրվում է որոշ մշակութային երևույթի կամ արվեստագետի։ Ունեցել եք միջոցառումներ նվիրված Երևանի ճարտարապետությանը և Ջիմ Թորոսյանին, միջոցառում նվիրված համազգային թատրոնի 20-ամյակին, հայ նկարի Չակոբ Հակոբյանին, օպարտի հիմնադիր Վիկտոր Վազարելին և մի շարք այլ միջոցառումներ։ Այսօր մեծ ուրախությամբ մեր միջոցառումը նվիրում ենք հայ սիրված կոմպոզիտոր երգահան Արնո Բաբաջանյանին։ Միջոցառման ընթացքում ձեզ սպասվում են մի շարք կատարումներ Բաբաջանյանի ստեղծագործությունների, Արնո Բաբաջանյանի անվան մրցույթի տարբեր տարիների դափնեկիրների կողմից։ Ձեզ սպասվում են հաճելի հուշեր Արնո Բաբաջանյանի մասին և այլ անակնկալներ։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել Արնո Բաբաջանյանի անվան ֆոնդի հայաստանյան մասնաճյուղին, Տիկին Ջուլիային, աջակցության համար և սիրով բեմում հրավիրով ֆոնդի հայաստանյան մասնաճյուղի նախագահ Ժակ Նիկոլայանի Չապոխանին։ Շատ շնորհակալություն Cafesjian հիմնադրամի ղեկավարությանը, Շուշան Փարեմուզյանին, բոլոր են անկյուններին, և նորից շնորհակալություն մեր երիտասարդ այդ տաղանդավոր երեխաները, երգիչները, դաշնակահարները, որոնք հիշում, որոնք անդրադառնում են Արնո Բաբաջանյանին, և շատ շնորհակալություն ձեզ, որ այդ թանկագին ժամանակը եկել եք, և այս լիքը դալիճում, տեսնում եմ, բոլոր դևերը չկա ազատ, ուրախությամբ դուք պիտի ընկնդրեք, և ուրախությամբ մեկ անգամ պիտի հուզվենք, հուզմունքի մեջ ուրախանանք այն մարդու համար, որ մեր ճակատը համաշխարհային երաժշտության և համաշխարհային արվեստի առաջ շատ բարձր է պահել։ Շնորհակալություն, և խոսքը մեծ սիրով, միջև Շուշանը կգա այստեղ, որպեսզի բան չի լինի, խոսքը մեծ սիրով ես ուզում եմ տամ Մելիք Մավիսակալյանին, կոմպոզիտոր, Արնո Բաբաջանյանի երիտասարդ տարիների երիտասարդ, ավելի երիտասարդ ընկերոջը, մեր սիրելի տաղանդավոր կոմպոզիտորին, և ասեմ մի քանի հիշողություններ գեղեցիկ խոսքերով ամեցեք։ Ես մեծ ցանկություն ունեմ, որ իհարկե Բաբաջանյան ֆոնդը շատ հսկա գործ է կատարում, նրա հիշատակը վառ պահելու, նրա ստեղծագործությունները պրոպագանդելու, համերգներ կազմակերպելու, միջոցառումներ կազմակերպելու, ինչպես այսօրվա գեղեցիկ միջոցառումը։ Ես հույս ունեմ, որ այս ամեն ինչի միջոցով մեր երիտասարդ սերունդը շատ ավելի մոտիկից, շատ ավելի լավ կծառայությանա նրա ստեղծագործությանը և կփոխանցի հաջորդ սերունդներին։ Շնորհակալություն։ Հարգելի հյուրեր, այժմ խոսքը փոխանցենք երաժշտագետ Նոնա Voskanyanին։ Ամբողջ կյանքի ընթացքում իսկապես Արնո Բաբաջանյանի ստեղծագործական ժառանգության մեջ դաշնամուրը մնաց մի առանձին այսպես գործիք, որը նրա ստեղծագործական լաբորատորիան էր հյուրատեսակ։ Ես ուզում եմ իմ խոսքն միջել երաժշտությամբ, շատ չխոսեմ, և երաժշտական ստեղծագործությունների մեծ մասը հասցեագրեց այս գործիքին, որովհետև փայլուն տիրապետում էր, և միանգամից մի փոքր այսպես ժամանակային թրիչ կատարելով, հիշեմ 1978 թվականի մայիսի 1-ին մենք հայկական հեռուստատեսությամբ իմացանք, որ
վաղճանվել է Արամ Խաչատրյանը։ Այդ լուրն առնելուն պես Արնո Բաբաջանյանը նստել էր դաշնամուրի առաջ և նվագել իշխած սիրելի, հոգուց բխած, կարծում եմ, մի երգ Սայաթ Նովայի «Քանի լուրջ անիմը»։ Այդ ստեղծագործությունը հետո պիտի դառնար էլեգիա և նվիրվեր մեծ կոմպոզիտորի հիշատակին։ Եթե այսօր այս էլեգիայով մենք սկսենք երաժշտական մեր երեկոն և նվիրենք ոչ միայն Արամիլիչի հիշատակին, այլ նաև էլեգիան թողնչի հենց իր Արտո Բաբաջանյանի հիշատակին։ Եվ ես իրոք ուզում եմ հրավիրել Ալեքսանդր Մեծարյանի համար երաժշտական դպրոցի աշակերտուհի Անուշ Սարգսյանին, արդեն միջազգային մի քանի բազմակի մրցույթների բազմակի դափնեկիր, և մի փոքր ավելացում անեմ, որ այս երեխաները, ովքեր այսօր պետք է ելույթ ունենան, վերջերս Ֆոդորովին վերադարձել են Ֆոդորովին վերջերս Վրաստանից, ուր կոնսերվատորիայի դահլիճում մի փառավեղ համերգով ներկայացրել են մեր հրաշալի կոմպոզիտորի երաժշտությունը։ Արնո Բաբաջանյան, էլեգիա։ Երևանի Կոմիտասի համապետական կոնսերվատորիայի ուսանող է։
հնարավոր ու անհնար բոլոր մրցույթների միջազգային եւ հանրապետական մրցույթների դափնեկի հրաշալի մի երիտասարդ, որ առանձին մի ջերմությամբ է կատարում Արնո Բաբաջանյանի երգերը։ Խնդրեմ, Արսեն Ստեփանյան։
մասնակիցների, համերգային ծրագրի մասնակիցների շարքում ունենք ոչ պրոֆեսիոնալ երգիչներ։ Ես իրոք դիմեմ հրավիրեմ Անահիտ Համբարձումյանին, որը սովորում է ռուսական, հայկական, այսինքն ռուսական, սլավոնական համալսարանում, այսպես ասեմ, ինքը խնդրեց, որ հայտնեմ, իրեն հայտարարեմ Գոլոս Ռաո, Ռուսիսկո Արմյանսկո Ունիվերսիտետը, իր հրաշալի ձայնի համար նա մասնակցել է միջազգային հանրապետական մրցույթների և դափնեկիր է դարձել։ Եվ այսօր մենք լսում ենք նրա կատարման Արնո Բաբաջանյանի ճակատագիր «Սուդբա» երգը։ Խնդրեմ, երգում է Անահիտ Համբարձումյանը։
Just a little cigarette.
հիմա ուրիշ բան հիշեցի։ Ուրիշ բան հիշեցի, հիմա դա պատմեմ։ Խորեն Աբրամյանը այդ բեմադրությունը հրաշնիկիչին համատեղարել է Օթելո բեմադրությունը, այնտեղ իր ամենախոսության ժամանակ սենատի վրա զմա, բրնջում ժիրքներ և այլև այլ, այդ բանեք ես վերել է թմուկ պարձեր, մենակ պարապաներ, բեմի հետևը թի պարապանը նվագիր, առանցս լարելի ոտ Ես կանեմ էլ, ես կրբվոստ է, ես էլ բերը, ես չգիտեմ, բեմի հետևը կանգնած ունեմ խորեր են դեղ խոսմա, ես եստեղ կնացում, իս թված, որ դահարիչում չի լես մին նվակը, սկսեցի ուժեղ, ավելի ուժեղ, ավելի ուժեղ, մի շրեղ կոցեմ ներկայացման մեջ կարմի տեսարան է, երկ տասարդները գարսենի պրտեք կատակով իրար ձեպրնում է, դրանից մի երի տարի առաջ են բաններ են շրտնել համար չորսվեր, պամ, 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 մրադով, պամ, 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 շու տարի թատրոն, ասն ինչ հայր, ասմա այդ բանը կոնցերտ մեստեր վատարով ճահիվան տա չի եք է, արի այդ կտորը նվագի գնայելի, բայուշ է մար բամ արդում, լավ ասի եսա կալես են, ունգերներս նվսնտանը ես գնացի, դուշտե կապ դրին պարեք, հայալը դրաց էր կրունգի վրա, դեմա կարցո և կրունգ, հայալը դրաց էր կարցոյի վրա, ասկացաք ենչ կատարվեց, կարցո տվեցին հայալը տարանից բեմի ետ են կարցոյի վրա, ասկ մեր կարցոյի շատ ապետ, այդ նույն վիլմից Բաբաջանյան է մի հիանալի թեման, որ խոսակցունը սկսվեց, հետո Արմեն Միխալիչի ուսուցիչը ասմար եսպես է, կարևոր չի խոսալուց հետո ուր գնացիլ է, հիշի որտեղից, ուր գնացիլ է, իմա ես հիշեցի, և այս թեման այսօր էլ ապրում է, և նվագում են տարվեր գործիքները վեն նույնպես, ես հասկացա, ինձ նամյոք են անում, որ վերջացում։ Իխսկով, Բաբաջանյանի ինչ է, մի բանն էլ անպայման պետի ասեմ, մի բանն էլ համարյապի գոպոջի առաջ սվինգային գոջի մեջ կերված մի ստեղծավորդություն, գոյնպես էր գոչում է համընցեք Երևան, պրիժայցին Երևան, բացի դրանիս նա ուներ մի շատ գեղեցիկ նվագախմային ստեղծավորդություն, որի
ոնց ռեմինովական կատարեց Բարդակի վարի, այնտեղ օգտագործել էր այլ ժողովրդական մելոդի, որը օգտագործել էր նաև Արամ Խաչատրյանը իր գայանը բալետում, պակ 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 Is Baba Janyan Sancho Miris?
Еще не знаю, ныне и всегда.
բազմակի դափնեկիր եւ Արնո Բաբաջանյանի անվան մրցույթների մրցույթի դափնեկիր Անահիտ Դիլբարյանի կատարմամբ։ Thank you.
Իրով մեր համերգային երեկոյի ավարտին ՄՄ Հրավիրում հրաշալի մի երիտասարդի Արթուր Աղաջանովի Երևանի Կոմիտասային Պետական Կոնսերվատորիայի առաջին կուրսի ուսանող է նա, բայց արդեն գրքին միջազգային և հանրապետական մրցույթների դափնեկիր Մոսկվայում կայացած ռուսական երգ ռուսկայ պեսնյա միջազգային մրցույթի դափնեկիր Արնո Բաբաջանյան Նոկտյուրն բարին ձեզ Тебе сейчас придется нежная моя, нежная моя, странная моя. Если хочешь, если можешь, вспомни обо мне, вспомни обо мне. Thank you.
կողքից վրա հավաքածելի հարթակ մի փոքր հյուրասիրություն։